Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, եթերում է մի անգամ խոհանոցում խոհարարական շոուն։ Ես Արեգն եմ եւ ունեմ մեծ նպատակ դառնալու խոհարար, այդ իսկ պատճառով իմ ճանապարհը ուզում եմ կիսել ձեր եւ իմ հյուրերի հետ։ Այսօրվա իմ հյուրն է դերասան Արմեն Ղամբարյանը։ Ողջույն Արմեն։ Ողջույն Արեգ ջան։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունել ես հրավերս եւ այսօր պետք է պատրաստենք շատ հետաքրքիր եւ սննդարար մի ուտեստ։ Այսօր պետք է պատրաստենք իտալական խոհանոցից գրեթե ամենահայտնի ուտեստը՝ պաստա։ Սիրում ես պաստա։ Լինեմ անկեղծ քո հետ, այդքան մեծ սեր չունեմ պաստայի հետ, բայց լինում են դեպքեր, երբ որ ինքս ուզում եմ պատրաստեմ ու իմ ձեռքով պատրաստած ուտեմ։ Կարծում եմ այսօրվա մեր պատրաստածը անպայման կհավանես։ Սա մեր մակարոնները, Արմեն ջան։ Առաջարկում եմ միանգամից դնենք խաշվի, որպեսզի անցնենք մյուս բաղադրիչներին։ Դնենք խաշվի, ես դեմ չեմ։ Արմեն ջան, մեր հաղորդման ընթացքում մենք ունենք մի այսպիսի ավանդույթ։ Մենք զանգահարում ենք պատահականության սկզբունքով հավաքված հեռախոսահամարի եւ մեր հեռուստադիտողին խնդրում ենք, որպեսզի նրանք մոտենան մեր տաղավար եւ մեզ հետ միասին փորձարկեն մեր պատրաստածը, դեմ չես։ Իհարկե ոչ։ Առաջարկում եմ երկու թիվ, դու ասես, երկու թիվ ես եւ այդպես հավաքին։ Ինչ թիվ է հարկավոր, թող լինի 3 ու 7։ Չէ, կոդը։ Կոդը, ահ, կոդն եք ուզում։ Հա, մի քիչ ուղակի խնդիրներն են։ 077 58 37 պատասխանեց։ Գիտես ինչ խնդիր կա, երբ որ ես եմ զանգանում, երբեք չեն պատասխանում, բայց երբ որ յուրն է զանգում, հիմնականում պատասխանում են, ասես դու փորձիր։ Տեսնենք, հենա դու հիմա կոդ ասա ինձ։ 055 62 42 Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անենք ստացում են մի անգամ խոհանոցում խոհարարական շոուից։ Ես Արեգ, ձեզ անենք ստացում են մի անգամ խոհանոցում խոհարարական շոուից։ Ես Արեգ, մի անգամ խոհանոցում խոհարարական շոուից։ Ես քիչ եմ շոու, սաստակ շոու է։ Շատ լավ, մերսի։ Եսպես։ Եսպես։ Նորից է զուտ փորձենք Արեգ։ Փորձենք եւս մեկ անգամ, եթե չստացվեց։ Ուրեմն, օքեյ, այս դեպքում արի ուրիշ կոդ վերցնենք, թող լինի 058։ 52 36 Կարծեմ այսօր մեր բախտը չի բերելու։ Գիտես, ավելի լավ է մենք երկուսով պատրաստածը փորձենք։ Մենք երկուսով կվայելենք։ Մենք երկուսով մենք լավ կփորձենք, ես 100% վստահ եմ դրան։ Մենք միասին կվայելենք մեր պատրաստածը։ Իհարկե։ Արմեն, իսկ սեր ունես խոհանոցի հետ։ Իրականում հա, շատ եմ սիրում խոհանոցում, ընդհանրապես ժամանակը խոհանոցում անցկացնել, բայց չեմ պատրաստում սովորական պես առօրյա ուտելիքների, եթե մտնեմ խոհանոց, ուրեմն պետքա պատրաստեմ ինչ-որ շատ յուրահատուկ ուտեստ, այո, չտա, այնպես չկրկնվող, շատ հետաքրքիր, ես սիրում եմ շատ իմպրովիզներ անել ու նույնը նաև վերաբերում եմ խոհանոցում ու եթե ձեռքիս տակ կա ինչ-որ ենթադրենք միս կամ մի քանի ինգրեդիենտներ, ես դրանցով կարողանում եմ ստանալ մի բան ու հիմնականում լավ է ստացվում։ Լավ է ստացվում։ Ես էլ չեմ սիրում օրինակ տարբեր գրքերից, ինտերնետից հավաքել տեղեկություն, դրա համար միշտ օրինակ բացում եմ սառնարանը եւ տեսնում եմ ինչ կա, հետեւել բաղադրիչներով ինչ-որ բան մոգոնում եմ։ Նման ենք իրար։ Օջի հատվածը առանձնացնում ենք։ Այսպես կտրենք։ Հիսալուսնադեր, հա։ Այո։ Շատ բարակ է պետք արեք։ Ինչպես որ կսանկանաս։ Եվ նույնը վերջում տապակելու ենք, դեպի դու գիտես, որ եթե սունկը, եթե պատրաստում ենք օրինակ պաստա, որի մեջ կա սունկ, եթե պատրաստում ենք երկու բաժին, ապա սունկը պետք է օգտագործենք 3 բաժնի չափաբաժնում, որովհետև տապակելու ընթացքում սունկը շատ փոքրանում է եւ իրականում կոնկրետ չափաբաժների պահով չգիտեի, բայց գիտեմ, որ սունկը փոքրանալու հատկություն ունի, այո, եփելու ընթացքում։ Վերջերս եմ ճիշտ ասած սկսել սունկ օգտագործել, հասկացա, որ այդքան էլ վատ բան չի, շատ համեղ է ու իդեպ սունկով ինչ էլ որ սարքես, եթե ճիշտ կարողացա սունկն օգտագործել, շատ համեղ է ստացվում։ Շատ համեղ է ստացվում։ Արմեն, իսկ ինչպես ընտրեցիր դերասանական ճանապարհը, որտեղից սկսվեց քո առաջին քայլերը այս ոլորտում։ Ես շատ վաղուց դեռ ինչ-ինչ հիշում եմ, ես սիրում եմ հեռուստացույցի մեջ լինել, այսպես ասած, ես բոլորին ոչինչ նայում եմ, ոչ լավ կլինի ես էլ ընդեղ լինեմ, որ տարիքով փոքր էի ավելի, գնում էի կանոնի հեռուստացույցի հետևը, ասում եմ, երևում եմ, մա անպապ լինակ երևում եմ ու հիմա, որ արդեն
մի քիչ մեծացա, հասկացա, որ այդ նման ձևով Երևան հնարավոր չի։ Ընդունվեցի խմբակ, որտեղ սովորեցի դերասանի վարպետություն, ընդունվել եմ Պան Արմենյան մեդիա դպրոց, այնտեղ սովորել եմ ու սովորելուց ընթացքում եղել է կաստինգ, որին մասնակցել եմ ու ընտրվել եմ, անցել եմ, նկարահանվել եմ իմ առաջին սիտքոմը։ Որն էր առաջին սիտքոմը։ Առաջին սիտքոմը Վարչապետ 2050 սիտքոմն էր, մոտ 1 տարի առաջ է հեռարձակվել։ Եղել է դա իմ առաջին լուրջ դեր։ Լուրջ դեր։ Դրանից առաջ եղել են էլի դերեր, կապված ինչ-որ տեսահոլովակի նկարահանումների հետ։ Եթին պլանում ես միշտ եղել, այսինքն։ Ի դեպ, Արմեն Հերոսատիրողին փոքրիկ գաղտնիք բացենք, նույն սիտքոմի կաստինգին ես էլ եմ մասնակցել նույն դերի համար, բայց Արմենը անցավ, այո։ Բայց Արմենին հասավ այդ դերը, իրականում շատ ուրախ եմ, որովհետև Արմենի կատարմամբ այդ դերը իրոք շատ լավ էր։ Շնորհակալ եմ, Արիկ ջան։ Ոնցորդ է, սունկից վերջացրեցի։ Այո, հիմա ես էլ ավարտեմ։ Արմեն, իսկ հետագայում պլանավորում ես շարունակել այս ճանապարհով։ Իրականում, եթե անկեղծ լինեմ, հա, որովհետև ինչքան էլ որ խորանամ տարբեր մասնագիտությունների մեջ, փորփրեմ, որ գտնեմ իմը, մեկը դերասանությունը, ոնց որ արդեն իննա դեռ շատ վաղուց ու ինչ էլ ուզում ալինի երևի կշարունակի։ Չորնակ ես այս ճանապարհով։ Ուրեմն Սունկը ավարտեցին կտրատել, Սունկը առաջարկում եմ թողնենք մի կողմ, ես սոխը կմանրացնեմ։ Իսկ մինչ Վարչապետ 2050-ը ասացիր, որ դա քո առաջին լուրջ դերն էր։ Դրանից առաջ որտեղ ես գործունեություն ծավալում, ինչու՞ ինչ-որ թատրոնում կամ խմբակներում։ Դրանից առաջ բազմաթիվ մասնավոր խմբակներ եմ հաճախել, որովհետև միշտ եմ դեր ոնց որ ասացի, դեռ շատ վաղուց շատ սիրել եմ դերասանությունը։ Ու քանի որ հաճախում էի խմբակներին, նաև այն փաստը, որ ես դպրոցներում ու դպրոցից դուրս հիմնականում ոչ թե դերասանությամբ եմ զբաղվել, այլ այդ շրջանակներում ավելի շատ հաղորդավարությամբ, հա, դրա համար այնտենց հաճախում էի մասնավոր լրագրողական խմբակների տարբեր տեսակի, էլի այնտեղ եմ շատ տեղերում ելույթ ունեցել, թե որպես դերասան, հա, ինչ-որ դեր եմ խաղացել կամ որպես հաղորդավար, այնպես այնքան արեցինք այդպես, մինչև որ կամաց-կամաց հասանք վարչապետին։ Արմեն, հիմա առաջարկում եմ տապակենք հավի կրծքամիսը, հետո անցնենք արդեն մեր բանջարեղեններին։ Այստեղ ունենք հավի կրծքամիս, որը համեմված է ձեթով, աղով և կարմիր պղպեղով։ Հիմա պետք է այն կտրատենք, այդ ծոխումը ձայլովս պետք չի գա։ Արմեն, իսկ առաջին դերդ խաղալուց հետո, Վարչապետ 2050-ում նկարվելուց հետո, օրինակ դպրոցում վերաբերմունքը շատ փոխվեց քո հանդեպ, ընկերներդ, ուսուցիչներդ քեզ ինչպես էին վերաբերվում։ Իրականում ուսուցիչների վերաբերմունքը շատ լավ է եղել, հիմնականում բոլոր ուսուցիչները շատ ուրախ են եղել ու որ նայել են սիտքոմը, ասել են դա այնպես լավ կոմենտներ են դվել, որ դու շատ լավ ես խաղում, շատ լավ է մոտդ ստացվում եւ այլն եւ այլն։ Իսկ ընկերներս էլի շատ ուրախ են եղել, ընդհանուր առմամբ բոլոր արձագանքները դրա վերաբերյալ լավ են եղել։ Սիտքոմում քեզ Զարզանդ էին կոչում։ Այո։ Դրանից հետո քեզ ընկերներդ ես կարծում եմ սկսել են Զարզանդ դիմել։ Դու ճիշտ ես կարծում, այո, դու ճիշտ ես կարծում։ Իրենք հենց այդ առաջին օրը, որ իմացան, թե ինչ է սիտքոմ լինելու իմ անունը, դրանից հետո բավականին երկար ժամանակ անունս մնաց Զարզանդ։ Զարզանդ իրանց մոտ ու նենց չի, որ հիմա եթե հումոր ենք անում կամ այդպես խոսում ենք, ինձ դիմելուց շատ հնարավոր է եւ Զարզանդ էլ ասեմ։ Չնայած հիմա ունես մի քիչ փոփոխվել այդ Զարզանդ չի, բայց իրանք մեկը շարունակում են։ Գիտեմ, որ հիմա էլ է սիտքոմը նկարվում։ Այո։ Կարող ես փակագծերը բացել։ Դե սիտքոմը արդեն եթերա հեռարձակվել, արդեն 5-6 սերիա եթերում կա։ Սիտքոմի անունն է Գիտունոիդ։ Այնտեղ նկարահանում եմ շատ ուսուցողական հետաքրքիր սիտքոմ։ Դե փոր կտամ, դու էլ նայես, ոչ միայն ինձ կտեսնես, այլ նաև կտեսնես շատ հետաքրքիր, շատ-շատ հետաքրքիր ուսուցողական բաներ, որոնք որ կապված են ընդհանուր ամեն ինչի հետ։ Արմեն, կարծում եմ մեր մակարոնը արդեն պատրաստ է։ Շատ լավ։ Առաջարկում եմ արդեն անցնենք բանջարեղենին, որովհետև շատ քիչ է մնացել ընդհանուր պատրաստ լինելուն։
Այստեղ ես կտրատեցի հավի կրծքամիսը։ Իդեպ ես ունեմ մի սկզբունք, որ բոլոր բաղադրիչները կտրատելուց ես կտրատում եմ այնպես, որ պատարագաղի վրա բոլոր բաղադրիչներից էլ տեղավորվի։ Դա իմ այսպիսի մի յուրահատուկ և ինչու ոչ տարօրինակ սկզբունքներից է։ Տակացնենք մեր տապակը, որպեսզի սկսենք հավի տապակելը։ Արմեն, իսկ օրվա ընթացքում ինչով ես սնվում, հասցնում ես առողջ սնվես, թե հիմնականում դուրսը։ Չէ, շատ ուտելիքներ այդպես դրսում, հա, fast food չեմ օգտագործում ու իդեպ շատ ուրախ եմ ես դրա համար, որովհետև ինքը իրանով fast food-ը այդքան կարող է եւ հաճելի ա ու համեղ, բայց առողջարար չի։ Փորձում եմ հնարավորինս հեռու մնալ, հիմնականում սնվում եմ տանը ինքս սիրած ուտելիքներով։ Իսկ օրինակ լինում է, որ տեսնես մայրիկդ ինչ-որ բան է պատրաստում, խառնվես ընթացքին, դու սկսես օգնել, ուղումներ անես։ Չէ, այդպես ուղումներ, մասնագիտական բառումով խորանան, որ ինչ-որ մեկին ուղումներ անեմ, բան դից բաներ չի լինում։ Եթե ժամանակս թույլ է տալիս կամ ցանկություն ունեմ պատրաստելու, հա, անպայման խառնվում եմ ու ստանում ենք շատ համեղ մի հատ ուտելիք։ Հասկացեք։ Առաջարկում եմ արդեն մեր հավը ավելացնենք տապակի մեջ, քանի որ բուսայողնալ արդեն բավականին տակացել է։ Իմ սունկը այսպես մնաց, ինձ մոտ է մնում իմ սունկը։ Սունկը կտապակենք ամենավերջում։ Հասկացա, այսինքն հիմա առանձին տապակում ենք։ Այո, հիմա հավը։ Սիրելի հերոստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր պատրաստեցինք պաստա ալֆրեդո Արմենի հետ։ Արմեն ջան, քեզ դուր եկավ պատրաստման ընթացքը։ Այո, իսկապես շատ հաճելի էր քեզ հետ միասին խոհանոցում համ պատրաստելը, համ զրուցելը։ Նմանապես շատ հաճելի զրույց ունեցանք միասին, կարծում եմ մեր հերոստատիտողներն էլ կգինահատեն, թե ինչ եկել է փորձելու ժամանակը։ Ամենահետաքրքիր ու հավես ժամանակը։ Բավականին համաղ է ստացվել։ Իսկապես որ շատ համով է։ Բայց ես կարծում եմ մի փոքր կարելի էր աղա ավելի շատ անել։ Ես էլ եմ կարծում։ Ուղղակի ես չբարձրաձայնեցի, բայց իսկապես ընդհանուր առմամբ շատ համով է ստացվել, Արեգ։ Դե ինչ, Արմեն ջան, եւս մեկ անգամ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, շատ հաճելի զրույց ունեցանք միասին։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրն էր դերասան Արմեն Ղամբարյանը։ Մինչ հաջորդ շաբաթ, ցտեսություն։